Արարատ Միրզոյանը եւ Մագդալենա Գրոնոն քննարկել են Հայաստան-Եվրամիություն գործընկերության օրակարգի հարցեր։ Մհեր Գրիգորյանը եւ Եվրամիության հատուկ ներկայացուցիչը քննարկել են տարածաշրջանային զարգացումները։ Տեղի է ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի խորհրդարանական պատվիրակությունների երկկողմ հանդիպում։ Հայաստանն ու Ադրբեջանը առկա խնդիրները լուծում են բանակցությունների միջոցով՝ Քուրթուլմուշ։ Թուրքիան կշարունակի աջակցել Ադրբեջանին հետևելով մեկ ազգ երկու պետություն սկզբունքին՝ Էրդողան։ Ռուսաստանն ու Ուկրաինան շարունակում են փոխադարձ հարվածներ հասցնել։ ՄԱԿ-ի Անվտանգության խորհուրդը Գազայում խաղաղության ամերիկյան ծրագրին աջակցող բանաձև է ընդունել։ Նեթանյահուն ողջունել է ՄԱԿ-ի փաստաթուղթը՝ հույս հայտնելով, որ այն կնպաստի խաղաղությանը։ Համասը քննադատել է ՄԱԿ-ի բանաձևը, պնդելով, որ այն չի հարգում պաղեստինցի ժողովրդի իրավունքներն ու պահանջները։